Հայկայվազյան, Հայաստանի հականացիստական ճակատի ղեկավար։ Այստեղ խոսվում է արտաքին քաղաքական վեկտոր փոխելու ինքնիշխանության մասին, իսկ ինչ բան է ինքնիշխանությունը։ Հայաստանը ոչ մի արտաքին քաղաքական վեկտոր դեպի արևմուտք չի կարող փոխել, որտեղ ինքը 1991 թվականից արդեն արևմուտքում է։ Իհարկե, 1991 թվականին ամբողջ հետխորհրդային տարածքն է արևմուտքում, որովհետև 91 թվականին ԽՍՀՄ-ը պարտվեց Միացյալ Նահանգներին և գաղութացվեց Միացյալ Նահանգների և իր դաշնակիցների կողմից։ Ամբողջ հետխորհրդային տարածքը գտնվում է Միացյալ Նահանգների և իր դաշնակիցների ստրատեգիական կառավարման ներքո։ Ռուսաստանը Հայաստանը ունի ազդեցություն ու ստրատեգիական կառավարման դրանք տարբեր բաներ են։ Ոլորտ առ ոլորտ նայենք։ Ինչ ոլորտ առ ոլորտ նայում ենք, ֆինանսական ոլորտ, Հայաստանը, ինչպես նաև ոչ մի հետխորհրդային տարածք, երկիր իր սեփական արժույթը չունի, բոլոր արժույթները դրանք դոլարի ազդեցություններն են, ՀՀ դրամը, ինչպես նաև ռուբլին, թողարկվում է ում կողմից, պետական, ներոնցում ոչ պետական, այլ կենտրոնական բանկերի կողմից, որոնք չեն ենթարկվում պետությանը։ Հայաստանի կենտրոնական բանկը չի ենթարկվում պետությանը, ենթարկվում է արժույթի միջազգային հիմնադրամին, որը գտնվում Միացյալ Նահանգների վերահսկողության տակ։ Այսինքն արևմուտքն է հետխորհրդային տարածքի համար 91 թվականից սահմանում հասկացությունները, սկզբունքները, թե ինչ սկզբունքներով պետք է գործի հետխորհրդային տարածքի պետությունը։ Այո, Ռուսաստանի նկատմամբ, հիմա ես կասեմ։ Ռուսաստանում ես ազդելու, բայց մենք ծիր գործունենք։ Դե հիմա բացատրում եմ, որ լսեք համբերատար։ Հետևաբար ստրատեգիական կառավարումը արևմուտքի ձեռքում է բոլոր ոլորտներում, բոլոր հանքարդյունաբերության ոլորտը նայեք, տեսեք ով է, ուրեմն, ընդերքի մասին օրենքը ում ֆինանսավորման բերվել, համաշխարհային բանկի, բայց այդ եղավ ինքնիշխանություն, բայց ո՞նց արել, որ ինքնիշխանությունը, ասում ենք ինքնիշխան ենք, բայց համաշխարհային բանկն է վերամար, ընդերքի մասին օրենքը գրում։ Ընտանեկան օրենս գիրք, չգիտեմ, կանանց դեմ, կանանց նկատմամբ, ուրեմն բռնությունների դեմ պայքար, տեսեք որ սկզբունքներով ագրվում, Եվրամիության, բայց այդ ինչ ինքնիշխանություն է, որ մենք չենք կարող մեր ազգային շահերից ելնելով մեր օրենսդրությունը կառուցենք, պետք է իրենց տվածներով անենք։ Երկրորդը, ուրեմն, օրինակ հարց չի առաջանում, ինչու է Ռուսաստանը Ուկրաինայում դանդաղ առաջ գնում, ինչի առաջ չի անում, որտեղ իրան դա պետք չի, որտեղ իրականում կռվի ելքը որոշվել է ոչ թե Ուկրաինայի տարածքում, Ուկրաինայի տարածքում չի որոշվելու։ Ուրեմն երկու հարց է Ռուսաստանը լուծում Ուկրաինայում կռիվը երկարաձգելով, առաջինը վերականգնում է իր ինքնիշխանությունը, այսինքն ներքին ռեֆորմներ է իրականացնում, 20 թվականին արդեն մի անգամ սահմանադրությունն է փոխել, որը ի դեպ Միացյալ Նահանգներն է գրել Ռուսաստանի սահմանադրությունը, հիմա այդ սահմանադրությունը փոխվում է, 20 թվականին ԱԱԿ-ին փոխեց, հիմա երկրորդ փուլն է սպասվելու, որտեղ Ռուսաստանը լիարժեք կվերականգնի իր ինքնիշխանությունը, կտրում է կախվածությունը արևմտյան ֆինանսական կառույցներից, բանակում եղած խնդիրներն է կարգավորում ընթացքի մեջ, հող է նախապատրաստում այսպես կոչված ամերիկյան 6-րդ շարասիմը մաքրելու իշխանությունից, դու գիտեք, որ մոտ 600 000 մարդ 30 տարիների ընթացքում ընդեղ որակավորում անցել Միացյալ Նահանգներին, որպես հետոգան պետական ապարատում, այս շուտով այդ բոլորը մաքրվելու է, հիմա հողա դրա է նախապատրաստում։ Եվ պատասխանելով այն հարցին, թե ոնց է Ռուսաստանը հաղթելու, հաղթելով ճիշտ այնպես, ինչպես հաղթեց Խրուշչովը 1962 թվականին, Կարիբյան ճգնաժամի միջոցով, այսինքն ուկրաինական պատերազմի ընթացքում անթադ բարձանում են խաղադրույքները, որը ի վերջո բերելու է միջուկային ճգնաժամի, որին էլ և ձգտում է Ռուսաստանը, ինքը հասունացնում է միջուկային ճգնաժամ, հենց որ պահակ հասցնի միջուկային ճգնաժամի, իսկ արդեն այսօր տեսնում ենք, Իլոն Մասկն է խոսում ընդեղ, ասում է, այ հանգարց ատոմային պատերազմ չլինի, իսկ ինչու է խոսում, որտեղ Իլոն Մասկը օլիգարխ է, ինքը իշխանություն ունի, ինքը փող ունի Միացյալ Նահանգներում, ինքը հեղինակություն ունի, իրեն հարգում են, ինքը ասում է, ավելի լավ է ես ամեն ինչ պահպանեմ ռուսների հետ պայմանավորվելով,
քան մի ռուսական հրթիռ կամ մի օր ընկնի իմ այդ ամեն ինչը վերացնի։ Այսինքն, քանի որ Միացյալ Նահանգները իրանք իրենց բնույթով ավազակ են, իսկ ավազակը միշտ մտածում է, ասում է, եթե իմ հակառակորդի հետ պատերազմի ընթացքում ես կարող եմ իմ կյանքը կորցնել, ինքը հետքայլ է անում, ինչպես 1962 թվականին հետքայլ արեց Կենեդին։ Այն ժամանակ Միացյալ Նահանգները 17 անգամ հզոր էին միջուկային զենքի առումով ԽՍՀՄ-ից։ Կենեդին հարցրել էր պաշտպանության նախարարն այն ժամանակ, Խոստովանը, Միացյալ Նահանգները, Կենեդին հարցեր տվել, ասել էր, որքան է մեր շանսերը միջուկային պատերազմում հաղթել ԽՍՀՄ-ին, ասել էին 100%, ասել էին, իսկ կարող եք երաշխիքներ տալ, որ ոչ մի սովետական հրթիռ չի ընկնի Միացյալ Նահանգների տարածքի վրա։ Գեներալները ասել էին, երաշխավորում ենք, որ մի քանի հատ կընկնի, ասել էր, եթե գոնե մի հատ էլ կընկնի, մենք հետքայլ ենք անում, որտեղ Միացյալ Նահանգների դոկտրինում 300 տարի գրված է, որ անընդունելի է, որ որևէ օտար հրթիռ ընկնի ամենափոքր թեկուզ հայտնվի իրենց տարածքի վրա, ընկնի իրենց տարածքի վրա, կամ օտար երկրով որևէ զինվոր մտնի իրենց տարածքի վրա, հենց իրենք այդ վտանգը կզգան, իսկ մենք այդ ամենը չկտեսնենք եթե հենց գում, որտեղ հենց որ Միացյալ Նահանգների էլիտաները կսկսեն արդեն խոսել համատարած Կարիբյան ճգնաժամի, ատոմային ճգնաժամի մասին, իմացեք, որ շատ շուտով ուրեմն գնում են դեպի հանգուցալուծման։ Դրանից հետո արդեն, երբ որ Միացյալ Նահանգները դրան կհամաձայնվեն և կկատարեն այն պահանջները, մասնավորապես Ռուսաստանի կողմից անցած տարի դեկտեմբերի 15-ին ներկայացված անվտանգության երաշխիքների մասին ուրեմն պահանջների կետերը, որտեղ Ռուսաստանը ասեց, որ ՆԱՏՕ դուրս էս գալի ԽՍՀՄ տարածքից և ոչ մի գործողությունը չպետք է իրականացնես, այն երբ որ կպայմանավորվեն, Ռուսաստանը հստակ կներկայացնի, կասի, երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքներով սա իմ տարածքն է, սա է, ԽՍՀՄ տարածքն է սա, դուք բոլորդ միջազգային հանրություն, դուք ստորագրել եք, որ այս տարածքը իմն է, հետևաբար սա իմ աշխարհաքաղաքական անձրևանոցի տակերինելու, և դուք պետք է դուրս գաք այդ տեղից։ Այդ ժամանակ, երբ որ Կարիբյան ճգնաժամը երկրորդը կսկսի, Ուկրաինայի հարցը կլուծվի հաշված օրերի ընթացքում, որտեղ Միացյալ Նահանգները ուղղակի դուրս կգան Ուկրաինայից և Զելենսկին իր ուրեմն ռեժիմով կամ կփախտեն կամ իրենց այնտեղ արագ հարցերը կլուծեն։ Հետևաբար այսօր խնդիրը այն չի, որ Հայաստանը կփոխի, այսինքն կարիվը նրա համար չի գնում, որ Հայաստանը չփոխի իր կամ փոխի իր աշխարհաքաղաքական վեկտորը։ Սա խնդիրը գնում է, թե արդյոք Հայաստանը մաս կդառնա Ռուսաստանի կողմից բարձրացրած ազգային ազատագրական համաշխարհային պայքարին, Միացյալ Նահանգների ավազակային գաղութատիրական համակարգի դեմ համաշխարհային, թե ինքը կգնա այն ճամբարը, կամ կասի ես ոչ մեկի կողմից չեմ, այսինքն նույն բանն է, ինչ որ գնա այն ճամբար, իրականում չկա նետրալ ճամբար ստեղ, չէր կարող Ստալինգրադի ճակատամարտի նախաշեմին, մեկ էլ հանգարց Հայաստանում քաղաքական գործիչները, էլիտաները սկսեն քննարկել, որ կարող է Հիտլերի հետ փորձենք ինչ-որ և անենք, կամ Մոսկվայում կասենք դուք ցնդել եք լրիվ, ես ինչ եք դուք անում, այսա ձեր խելքը, 100 տարի առաջ անգլացիները եղած չեղածները ձեռներից տարան խաբելով, հիմա նույն բանն եք շարունակում, հետևաբար Ռուսաստանը վերականգնում է իր ինքնիշխանությունը, Ռուսաստանն է համաշխարհային ազգային ազատագրական պայքարի լիդերը և իր առաջնորդն է, սա օբյեկտիվ իրականություն է, դուրներից գալիս է, չի գալիս, սա է իրականությունը, և այսօր պայքարը գնում է հետևյալում, կայանում է հետևյալում, Հայաստանը, հայ ժողովուրդը մաս կդառնա այդ ազգային ազատագրական պայքարի սատանիստների դեմ, միջազգային իրավունքը ոտնահարողների դեմ, այսինքն իրենց լծից ազատագրվելու համար, ամբողջ աշխարհը 30 տարի թալանողների դեմ, կդառնա այդ պայքարի մաս, թե այն ու ամենայնիվ կասի ես դետրալ եմ, ես ոչ մեկի կողմից չեմ։ Կարծիքդ ո՞նց է, Հայկ ջան, կդառնա դե՞ չէ։ Դա անխուսափելի է, չի կարող չդառնալ, բայց դե հարցը ուրիշ է, եթե հայ ժողովուրդը ինքնակամ մտնի գիտակցաբար այդ պայքարի մեջ, հետո հաղթանակի դափնիներից օգտվելու գինը մեր համար ավելի բարձր կլինի, կասենք մենք ներդրում ենք ունեցել, ոնց որ հայրենական մեծ պատերազմի ժամանակ ներդրում ունեցանք, հետո ԽՍՀՄ-ը ասեց, այս ժողովուրդը, որը մեր ընդհանուր հայրենական պատերազմի տարած հաղթանակում մեծ ներդրում է ունեցել, արժանի է հարգանքի, բացեք
Յալտայի եւ Պոզդամի կոնֆերանսների սղագրությունները։ Երբ որ Ստալինը առաջարկեց, ասաց, մենք սխալ ենք գործել եւ Արևմտյան Հայաստանի հողերը պետք է վերադարձվեն։ Դա Պոզդամի կոնֆերանսի բաներն են, սղագրություններն են, հստակ գրած է։ Ինքը հանձնարարեց, ասաց, քննարկեք այդ հարցը, վերադարձեք, որտեղ ասաց սխալ են գործել եւ կարծում եմ նաեւ դրա նախադրյալը այն էր, որ հայ ժողովուրդը այդքան մեծ ներդրում ունեցավ այդ պատերազմում։ Ով դեմ կանգնեց Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան։ Իրենք խափանեցին եւ վախացին սովետական միությանը, ասին, եթե դուք գնաք այն ճանապարհով, որ Թուրքիայից խլեք Արևմտյան Հայաստանի հողերը եւ միացնեք սովետական Հայաստանին, մենք միջուկային զենք կկիրառենք խորհրդային միության դեմ։ Ցավոք սրտի այն ժամանակ խորհրդային միությունը միջուկային զենք չուներ, եթե ունենար, հաստատ դա անող էր։ Այսինքն այսօր մի հարց է դրված, մի կարմիր գիծ։ Դու ազգային Ռուսաստանի կողմից բարձրացված ազգային ազատագրական պայքարի մեջ ես, թե դրա դեմ ես։ Նեյտրալ բան չկա, չկա գոյություն չունի տենց բան։ Ով տենց բան ասեց, հեքիաթ է պատմում եւ սպասարկում է արևմուտքի շահերը։ Հստակ կարող եմ դա ասել, որտեղ չի կարող լինել, որ հայերական պատերազմա գնում եւ դու ասում ես, ես չգիտեմ ում կողմից եմ, այլ կորոշենք, հələ Ռուսաստան, տեսնենք դու ինչ քայլեր ես անում, արի տես ադրբեջանցիների քշի հետո կմտածենք, քո կողմից կլինենք, չեք լինի։ Եթե ասում չես անում, դե ուրեմն սպասի այնքան, մինչեւ ես իմ հարցերը կլուծեմ, հետո ես կնայեմ, ով է ներդրում ունեցել, ով է ինձ օգնել, ով է նեղորվան ինձ հասել, ով է ճշմարտության կողմը եղել, արդարության կողմը եղել, այդ ժամանակ ես էլ իրան հաղթանակի դափիներից կկիսվեմ իրեն։ Եթե չէ, ուրեմն խելոք նստեք, սպասեք, երբ այս ամեն ինչը կավարտվի, ես էլ կմտածեմ։ Այո, միգուցե այդ ժամանակ կարծում եմ, որպես ոնց որ միշտ եղել է, կասի, հա, որպես քրիստոնյա ժողովուրդ չեք մասնակցել, նեյտրալ եք եղել, բայց որպես քրիստոնյա ժողովուրդ ես մեծահոգաբար ձեր հանդեպ կգտնվեմ, բայց դա ենք մենք ուզում, թե մենք ուզում ենք, որ պահպանենք մեր երկրորդ համաշխարհային հաղթանակ տալ ժողովրդի տիտղոսը, իսկ դա բարձր տիտղոս է։ Այս հարցը ուղղակի ընդհանրում, ընդհանուրի մասն է խոսքը, թե չէ մասնակցելու դեպքում մասնակցում ես։ Բոլորն մասնակցում։ Լիքը հայորդիներ, այսօր ձենք ձերքին ուտե մասնակցում են։ Հիմա հարցը դրա մասին չէ։ Հարցը Հայաստանի Հանրապետությունը, այսօր է իրականություն։ Ուրեմն հայորդին մենք մտնում ենք այնտեղ, թե չենք մտնում։ Հայոց չէ, ասեք, հերթ թողել է ձեր։ Չէ, չէ, ինչ եմ ասում։ Շատ լավ ասաց հայքը, չէ, բայց այստեղ լավ, չփանջի։ Չէ, հայորդին մասնակցում են, բայց հայորդին գաղափարախոսական առումով։ Դե կոմիտեի մեջ մասնակցում հայոց։ Հայորդուն գաղափարախոսական առումով։ Գաղափարախոսական առումով հայորդուն այդքան գաղափարախոսությունը հստակ չի տպվում։ Այսինքն, այսօր շատ հայեր չգիտեն ինչի համար է այս Ռուսաստանը, ինչի է գնացել Ուկրաինա։ Ուկրաինայի դեմ ակրվում, մտածում են, ուկրաինացիներն է ուզում ինչ-որ բան անի։ Ոչ, ինքը ինքն իշխանությունն է վերականգնում։ Ինքը համաշխարհային ամերիկյան անգլոսաքսոնական գաղութատրության դեմ է պայքարում, որի ուրեմն առաստանից ուժել ենք մենք հայ ժողովուրդս։